Բան ղ-ը իփայտ ըն երջանիկ բարեբաստության ժամարին խորհրդացության աղաչյան սիտյալ ընկերպարանս թարգմանության գուանամս կեն բարեգութ միայն մարդասեր արարիչ երկնի եւ երկրի որդի աստծո կենթանվո այն ինչ զվարթացել անցկությամբ սիրո քո հիշատակի լրության իշխան փայտի թրավելման որով բախյալ Ձայն արձակության զալդողարան ստապեցան կաննեցանք, ի վերհարությալ իմեր օրինակը ստմբրան է, ուստի իպր կոչմամ սպոպանած բանի բերյալ ձգած, ի ժամ պաշտանման հորդնաբանության հանդիման լինել կեզ ուրախությամբ հանդեպ հատուցման սպեմի։ Ողջունում եմ ձեզ սիրելի տողներ, ես Վահան Ալադադյանն եմ, այսօր ունենք շատ հարգարժան մի հյուր Երևանից, դոկտոր բժիշկ Արմեն Ներսեսյանը, նարեկաբուժ, և այսօր մենք կներկայացնենք իրենց այդ հարցերը, որ դուք փոխանցել եք ինձ, մեր դիտողներից, շատ շնորհակալ եմ, նախ և առաջ, որ դուք զանգահարում եք, և նույնպես ինտերնետով, իմեյլով ուղարկում եք հարցերը, և այս այսօր ես կներկայացնեմ անպայման մեր բժիշկին, այսօր նախ կանանցնել մեր հարցազրույցին, ես կուզեմ, որ շնորհակալություն հայտնեմ մեր դիտողներիս, և ասեմ, որ հատկապես այս տարօրինակ վիճակում, որ մենք ապրում ենք Թեսպյուրքում և Հայաստանում, և ունենք շատ դժվար իրավիճակ, և մեր ազգը, մեր ժողովուրդը, մեր երկիրը Հայաստանում և Սպյուրքում կանգնած է շատ ճակատագրական մի ժամանակում, և այդ դժվարությունները մենք կարող ենք հարթահարել, մենք ունեցել ենք շատ ավելի մեծ դժվարություններ մեր պատմության մեջ, բայց կարողացել ենք հիմնվելով մեր հիմքերի վրա, մեր ժողովրդի, մեր պատմության, մեր սրբությունների վրա մենք կարողացել ենք հարթահարել, և այսօր մենք այստեղ ենք, և գիտեք, որ շատ երկրներ չկան այսօր, ասորիները չկան, Բաբիլոնը չկա, և շատ երկրներ, մեծ հարուստ Ալեքսանդր Մակեդոնացին չկա այսօր, Մակեդոնիան մի փոքր երկիր է, բայց մենք կանք, և շատ մեծ դեր ենք խաղում աշխարհի մեջ հայ ժողովուրդը, որտեղ հայ ժողովուրդը ունի շատ մեծ պոտենցիալ, մեր նպատակը այստեղ լինելը ոչ միայն բարձրացնել հայ ժողովրդին, նույնպես բարձրացնել ամբողջ աշխարհին, մենք ունենք շատ գիտուն հայեր, ունենք շատ պատրաստված հայեր, որ տարբեր երկրներում, տարբեր մշակույթների մեջ, տարբեր ժողովրդի մեջ մեծ հաջողություններ են ձեռք բերել, և պիտի ասեմ, որ այս ծրագրով մենք աշխատում ենք ինչքան կարող ենք հիմնվել մեր հիմքերի վրա, ներսին, ներսը նայել, ներսից մենք կարողանանք բուժել, ամբողջովին բուժել մեր ժողովրդին հոգով, մտքով և մեր արարքով, ինչ որ մենք անում ենք ամեն օրվա ընթացքում, բարի լինենք իրեր, սիրենք իրար, հանդուրժենք, և պիտի ասեմ, որ ես խոնարհվում եմ նույնպես մեր այդ նհատակների առջև, իրենց ծնողների առջև, մեր զինվորները, որոնք այսօր անդամալույց են, վնասված են, վիրավորված են, նույնպես տեղահանված ժողովուրդ Արցախից, որը 30 տարի ապրեց Արցախում, գյուղերում, քաղաքներում, Հադրութում և այլն, այնտեղում հող մշակեց, աշխատանք տարավ, ապրեց, երկիր կառուցեց, և պիտի ասեմ, որ մեկ ամսվա մեջ ամբողջ այդ ոչնչացավ, բայց պիտի ասեմ, որ պատմությունը մեր կողմն է, մենք նորից վերադառնալու ենք մեր հողերի վրա, մեր պատմական հողերի վրա նույնպես, որովհետև մեր ժողովուրդը արդար է, մեր ժողովուրդը ունի յուրահատուկ աստծուց տված մի ուժ, որը այդ պետք է մենք ճիշտ գրիտ ձևով հիմնվելով մեր հիմքերի վրա մենք գործի դնենք և ունենանք ապահով և շատ համեստ և շատ ուժեղ երկիր։ Եվ նարեկաբուժությունը այդ նպատակներից մեկն է եղած այս ծրագրին, որ մենք կարողանանք այս նարեկացու այդ աշխատանքով մենք կարողանանք բուժել հայ ժողովրդի հոգին, բուժելով հայ ժողովրդի հոգին կարողանանք ունենալ այդ ապահով և առողջ երկիրը։ Եվ դոկտոր Ներսեսյանը տարիների աշխատանք ունեն, 30 տարի իրենք աշխատում են նարեկաբուժությամբ, թե Հայաստանում և նույնպես տարբեր աշխարհի երկրներում ոչ միայն հայերը, իրենք ունեն օտար ժողովուրդ, օտար ազգեր, որոնք դիմում են իրենց տարբեր-տարբեր հիվանդությունների համար, ոչ միայն հոգեկան, նույնպես ուրուսների լինի կամ ուզման լինի արյան ճնշում, ներվային խանգարումներ և այլ են, և այսօր ես շատ
Ուրախ եմ, որ իրենք մեզ հետ են եւ պիտի ասեմ, որ իրենք էլ նույնպես այցելություններ են անում տարբեր մարզեր, գյուղեր, տարբեր շրջաններ, եկեղեցիներում։ Գիտեմ, որ այսօր օգնում են մեր տեղահանված, տեղափոխված Արցախի ժողովրդին, նույնպես այն ընտանիքները, որոնք ունեն զոհվածներ կամ վնասված զինվորներ։ Դոկտոր ջան, շնորհակալություն ձեզանից նորից, որ մեզ հետ եք այսօր, եւ կուզեմ, որ ձեզ ներկայացնեմ այդ հարցերը, որ մեր դիտողները այսօր տվել են մեզ։ Շնորհակալ եմ, դոկտոր, շատ կարճատև, հետաքրքիր հոգեթերապևտիկ սեանս անցկացրեցիք, որովհետեւ այսօր այդ խոսքերը շատ անհրաժեշտ են, որ այո, մենք Աստված ամենակարևորը մեզ տվել է մեր հավատը եւ տվել է խելք ու շնորհքը, բայց շատ անգամ մենք շեղվում ենք եւ պիտի հասկանանք, որն են այն շեղող ճանապարհները, մտքերը, որ մեզ տանում են, եւ շատ անգամ մենք այսպես փորձությունների առաջ ենք կանգնում։ Այնպես որ ելքը, ճանապարհը կա, հիմնական առանցքը մենք պիտի այո հիմնվենք մեր հավատի վրա, որովհետեւ ուժեղ է այն ժողովուրդը, որը որի տերը Աստվածն է։ Սիրով կպատասխանեմ ձեր հարցերին, որովհետև ձեր խոսքի մեջ նաև անուղակի ձևով դուք շոշափեցիք հարցեր, որոնք բնականաբար շատ կարևոր են պատասխանելու, նրանց իմաստը հասկանալու։ Խնդրեմ, անպայման։ Դոկտոր ջան, մեր դիտողներից մեկ տիկին հետևյալ հարցն էր տալիս. արդյոք ավետարանի հասկացողությունը կամ սերտողությունը կարիք է նարեկը հասկանալը։ Այո, կարևոր է, որովհետև մենք գիտենք, մեծ հայերից համար նարեկը համարվում է երկրորդ Աստվածաշունչ։ Նարեկը ինքնին հիմնված է Աստվածաշնչի ճշմարտությունների, իմաստությունների, գիտելիքների բացահայտման համար։ Եվ կան, ասենք, նարեկներ, որտեղ ավելի նշվում է, ասենք, տվյալ աղոթքի որ հատվածը, չէ, Աստվածաշնչի որ մասից է, հին կտակարանից, առակներից, նոր կտակարանից, որտեղ նարեկը կարողանում է հասկանալի ձևով տեղ հասցնել այդ գիտելիքը, քանի որ դա բավականին բարդ է, չէ՞։ Հավատ աստվածագիտությունը դա հոգու մարմնի գիտություն է, եւ այդ գիտելիքները Աստվածաշնչում, տեսեք, գրված են բավականին դժվար ու բարդ, այլաբանորեն։ Նարեկի միջոցով հասկանալի է դառնում, որովհետեւ նարեկի աղոթքների ազդեցության տակ, քանի որ մարդն էլ աստվածային պատկեր է, առանց որևէ մեկի մարդը կարող է ինչպես հայլում նայում է իր մարմինն է տեսնում, իր հոգու այդ թերությունները, շեղումները, բացերը նկատել։ Եվ բնականաբար լիովին, այո, նա հիմնված է Աստվածաշնչյան ճշմարտությունների, գիտելիքների վրա։ Այո, մեր մյուս հարցը հետևյալն է. արդյոք նարեկը զուտ հայկական ֆենոմենա է։ Նարեկը համամարտկային ֆենոմեն է, որտեղ, ինչպես ես նախորդ հարցում ասեցի, նա հիմնվում է Աստվածաշնչի վրա, Աստվածաշունչը համամարտկային, չէ, արժեքներ են, գիտելիքներ, իմաստություններ, եւ բնականաբար, եւ քանի որ նա գրվել է Սուրբ Հոգու զորությամբ, իսկ Սուրբ Հոգու զորությամբ տրվածը դա միայն հայերի համար չէ, դա բոլոր մարդկանց համար է, որովհետև հոգին ազգություն չունի, տարբեր ազգերի հոգիներով մեր բոլորի մեղքերը նույնն են, հա, մեր գոռոզությունը, նախանձը, ատելությունը, չարությունը, սուտը, բոլոր ազգերի մեջ նույնն է։ Այո, հետևաբար, եթե նա տրված է Սուրբ Հոգու զորությամբ, նա ճշմարիտ գործում է բոլոր ազգերի համար, եւ ինչպես դուք նայել եք ժամանակին խոսք ֆիլմում, այնտեղ կար օտարի դեպքը, կարող եք ասենք նորից նայել այդ ֆիլմը, որտեղ օտարը խոսում է իր զգացողությունները նարեկի ազդեցության տակ, որտեղ խոսքը ուղված է հոգուն, իսկ հոգին ազգություն չունի, ազգությունը մարմնի մերնաշնորով ենք մենք տարբերվում ազգություններից։ Իսկ հիմա այդ նույնն է, ինչպես եթե մենք ասենք,
գիտությունները, ֆիզիկա, քիմիա, մաթեմատիկա եւ ասենք հայկական, հա, ռուսական, ամերիկյան, չինական մաթեմատիկա։ Այո։ Իմիստը նույնն է։ Գիտելիքն ու ճշմարտությունը հոգուված է բոլորին եւ բոլորն էլ սխալական մեղավոր են մարդիկ, նա հնարավորություն է տալիս ինքնաճանաչման, ինքնաքնման, ինքնազարգացման։ Եթե դու ընտրում ես այդ ճանապարհը։ Այո։ Գիտեք, մեր դիտողներից ես պատմական շատ, ասենք, պատմաբան չեմ, բայց իրենց հարցը հետևյալն էր, որ սկզբնե եկեղեցին նարեկացում որպես աղանդ էր համարում, չգիտեմ այդ ճիշտ է թե ոչ, բայց այսօր եկեղեցին ինչպես է վերաբերվում ձեր փորձերի կամ նարեկացուն ընդհանրապես։ Բնականաբար դուք գիտեք, որ մեր ուղղափառ ճշմարիտ համատում, հավատում, պատարագում, ինչպես սրբերի անունները հիշվում են պատարագի ժամանակ, թե դադուր ճշմարիտ եկեղեցու եւ հայ եկեղեցու նարեկը այդպես այդտեղ հիշատակվում է։ Ժամանակին դա այդպես այո եղել է, ինչու, որովհետեւ դժվար է ընկալել հասկանալ այն նոր, այսպես ասենք, հա, ձևաչափը, որ նարեկը տվեց մարդկությանը, որովհետև քանի որ եկեղեցին եւ ընդհանրապես որպես վերսնեգիտություն ինքը հիմնված էր ավելի նույն դոգմատիկ գիտելիքների նույն ձևով ընկալելու, բայց հասկանալի չէր իմ կարծիքով դեռևս, որ այս ձևաչափով, որովհետև եթե մենք կարդում ենք նարեկի աղոթքները, շատ անգամ չենք ընկալում եւ չենք զգում, որ սա վերաբերվում է աղոթքի, որտեղ նրա նպատակը նա էր, որպեսի այդ գիտելիքը, չէ՞, որ ասենք ուղված է մարդկանց համար, հավատը մարդու համար է ծառայելու, բայց այդ կապը շատ բարդ ու դժվար է, ինչպես, չէ՞, հաղորդել եկեղեցուց մարդկանց հասկանալի, ընկալելի ձևի։ Եվ սա եղել պատճառը, որ դա նմանատիպ օրինակը չունենալով համեմատելու համար նա եղել է անսովոր, որովհետև նարեկացի զգալ հասկանալը դա այդպես հեշտ ու բարդ չի, այսինքն մինչև այդ ինչու են համարել, որտեղ նմանատիպը չի եղել։ Եթե նմանատիպը ինչ-որ լիներ, հասկանալի կլիներ։ Նմանատիպ աղոթք ոչ մի եկեղեցու դավանաբանության մեջ, եթե համեմատենք, այդպիսի աղոթքներ չկա։ Այսինքն, որտեղ մարդը կարող է կարդալ, լսել եւ ինքնուրույն տեսնել, իրեն հասկանալ, մեղակալ ապաշխարել, այդ պատճառներից մեկը հենց սա է հասկացել, դարել, որ ժամանակին չեն ընկալել հասկացել, այլապես ինչպես կարելի է հասկանալ, որ դա հետո չէ տարիների ընթացքում, դարերի նա մեր մտել է մեր եկեղեցու ճշմարիտ դավանաբանության մեջ, եթե նա լիներ աղանդ, բնականաբար, որտեղ գիտեք ինչ, միշտ էլ եթե վերցնենք կյանքում բոլոր ոլորտներում, երբ որ խոսում ասում է նորը, ոչ բոլորը կարող են զգալ, հասկանալ դրա խորի իմաստը, եւ պատճառներից մեկը սա է եղել։ Այո։ Գիտեք, դոկտոր ջան, ես տարիները, որ զբաղվում եմ այլ շատ ինքնակրթությամբ, հոմեոպաթիկ բուժման, այսինքն եւ նույնպես բնական դեղաբույսերով, եւ միշտ աշխատել եմ, որ մարդուն ամբողջովին բուժել, նույնպես երկիրը, բնությունը, եւ որոշ ազավորություններ, որոնք աշխատում են բժշկական ոլորտում, այսպիսի ինձ իմ հետ հարցազրույցի ժամանակ հաճախ ասում են, որ ընդհանրապես նարեկացին պլասիբո էֆեկտ է, եւ կուզեմ այդ պլասիբո արդյոք այդ ճիշտ է, նարեկացին պլասիբո էֆեկտ է, կարող ենք խոսենք դրա մասին։ Այդպիսի հարց ինձ հաճախ են տվել տարբեր իմ հարցազրույցների ելույթների ժամանակ, քանի որ ես բժիշկ եմ, լավ գիտեմ ինչ է պլացեբո էֆեկտը, նա ընդհանրապես ոչ մի կապ չունի նման մեթոդի հետ, որովհետև պլացեբո էֆեկտի ժամանակ դու ուղղակի ընդունում ես, հավատում ես, որ ասենք սա կարող է սպանա անել,
իսկ նարեկի մեջ ամբողջովին գնում է զղջանք, ապաշխարանք, գիտակցություն, փոփոխություն, մարդու զարգացում, ինքնաճանաչում եւ հոգեվոր աճ։ Այդ որ պլացեբո էֆեկտը կարող է այդպիսի արդյունք տալ։ Ու ավելի կոնկրետ ես ասեմ, որ այս օրինակը բերեմ մեծահասակների եւ երեխաների մոտ, որ ասենք նույն ընկերը կարող է ինքը տեսնել նմանատիպ պլացեբո էֆեկտն է տեսել կամ իր կյանքում լսել է, որ կամ պլացեբո էֆեկտով կարելի է բուժել չարուրակ ուղուցքներ, բարբերական հիվանդություն, աուտոիմուն պրոցեսներ, հա, սիստեմային հիվանդություններ, ծրված սկլերոզ, այ եթե ասենք բժիշկները լսում են, այդ բոլորը գիտեն։ Նարեկը դարեկի աղոթներ տվել են լսելու մեծահասակներին եւ ասենք երեխաներին այդ նյութերը, որ հավաքել են։ 75 տարեկան մի տղամարդ, ջահել վախտս հաս սուտ էի խոսում ու խաբում, որ օրը սուտ էի խոսում, մեջքս ցավում էր ու ծրվում, մինչև վերջնականապես այսպես էլ մնաց, ինչ ասել են արել են, բայց չի անցել։ Մեղա Աստված ջան, սուտն էս ինչքան ծանր բան է եղել։ Դեսեք, մարդը ստեղծված է ճշտի ու բարության համար, հա, երբ որ բուժում ենք այս ճանապարհով, բուժումն ի՞նչն է, չարն ու պետք է ճիշտ ու բարին մարդու մեջ գա, նրա բոլոր օրգանները լավ աշխատում են, դեղը սա է։ Այսինքն նախորդ հարցնել ասեք, պլացեբո չի, նա դեղ պիտի ստանա, չէ՞։ Դեսեք, նարեկի աղոթքի տակ ի՞նչ է եղավ, արդարության զգացումը նրա մեջ մտավ այդ տարիքում, եւ նա նոր հասկացավ։ Իսկ եթե մինչև այդ մենք իրան ասեինք, այ դու ստա խոսես, շատ ստել ես, սուտ ես ասեցու, դա չեր ընդունի, որովհետև մեղքի տակ մարդու հասկացողությունը, ընկալման զգացական հատկությունները թուլանում կամ վերանում են։ Խոսքի, նարեկյան խոսքի, ճշմարիտ խոսքի ազդեցության տակ այդ բոլորը վերականգնվում են դու պիտնև ամոթի զգացողությունը, հա, որ մենք շատ անգամ զարմանում ենք, այս մարդը լավ չի ամաչում, բայց եթե նա զգացողություն չունի, չի կարա ազդել, որպեսի գա պիտի նրան մենք տանք այդ խոսքը։ Հիմա նույն արդարության զգացումը, տեսեք, այդ տարիքում աղոթքից հասկացավ, որ 10-12 տարեկան երեխաների մոտ, ես չեմ կարող չխափեմ, սուտ չխոսեմ, դրանից кайֆ եմ բռնում, հիմա վատ եմ զգում, որ այդքան խափել եմ, հետո չգիտեմ կթարգեմ թե ոչ։ Դեսեք, երեխայի մոտ ավելի արագ, քանի որ լա արդարության զգացում է էլի, դա որտեվ սրանք զգացողություններ են, որ Աստված մեր մեջ դրել է, բայց մենք մեղքերից կորցնում ենք եւ ընկնում ենք հիվանդությունների, դժվարությունների, փորձությունների փորձանքի մեջ, բայց եթե հասկանում ենք, դիմում ենք այս ճանապարհով, նորից կարող է վերականգնվել, այլապես անիմաստ է փրկչի, ճշմարտի գոյությունը եւ ազդեցությունը, եթե բոլորը չեր կարող լինել։ Նույնպես երեխան, այսօր որոշել էի մեկին ծեծեի, բայց պետք է ներողություն խնդրեմ, որովհետեւ ես էի մեղավորը, որ կարանամ խնդրեմ, շատ լավ կլինի։ Այսինքն տեսեք, երկու դեպքում էլ պատրաստ չեն, իրենց տալիս են նարեկը եւ խնդրեմ պատասխաններ, այնպես որ պլացեբո էֆեկտ չի և չի կարող լինել, որովհետև եթե պլացեբո էֆեկտ լինի, խնդրեմ որևէ դեղով, միջոցով դուք տվեք ձեր պլացեբոն եւ տեսեք այսպիսի արդյունք այս տարիքներում դուք կարող եք հայտնել։ Եսպես ես կարող եմ ամբողջ մի հաղորդումներ այսպիսի ներկայացնեմ, այս զղջանքները, ապաշխարանքները եւ վկայությունները։ Խնդրեմ հաջորդ հարցը։ Հաջորդ հարցը հատկապես այսօրվա մեր այս տարակուսանքի մեջ, որ ապրում ենք, այս տարօրինակ վիճակի մեջ, հատկապես այս համավարակը եւ այս պատերազմը, որ մենք ունեցանք Արցախի, Արցախում եւ Հայաստանում, եւ հարցը հետեւյալն էր, որ ինչպես կարող են մեր իշխանությունները գործադրել նարեկացին, ոչ միայն իշխանությունները, նույնպես մեր համասարանները, մեր գիտական մարմինները, մեր բժշկության հաստատությունները, առողջապահության մեր նախարարությունը, որը շատ կարեւոր է, ինչպես կարելի են մեր երկրում, Հայաստանում, եւ նույնպես էլ Սփյուռքում, Սփյուռքը այսօր պետք ունի այդ հոգեկան բուժումը, որտեղ շատ դժվար ժամանակներ անցած Սփյուռքը անցած 2 ամսվա ընթացքում, եւ այսօր շատ տարօրինակ վիճակ է Սփյուռքը, եւ նարեկացու դերը
այդ Սփյուռքին ոտքի կանգնեցնել նորից, որտեղ մենք շատ աշխատանք ունենք անելու մեր երկրի մեջ, այսինքն մեր աշխատանքը նորը սկսել է։ Եվ տեսնում ենք, որ մեր իշխանությունները սկսում են դիմել նորից դուրսի երկրներին։ Ես կուզեմ, որ մենք հիմնվենք մեր հիմքերի վրա, մեր ժողովրդի ուժի վրա, մեր պատմության վրա, մեր անցյալի վրա, եւ նարեկացին ինչպես է կարող այդ ճանապարհը, այդ ելքը լինել մեզ համար։ Դուք ձեր տված հարցի մեջ շատ մի քանի ավելի ենթահարցեր շոշափեցիք, ես կաշխատեմ պատասխանել։ Ինչպես մենք տեսեք, մեր մարմնի համար նյութական սնունդ ենք ուտում, օդ ենք շնչում, եւ բոլորս էլ նույնը պիտի ուտենք, որ լավ զգանք, եթե խախտում ենք այդ սնունդը, չէ՞, համարելով, որ լավ է, մեր մոտ շեղում է լինում։ Այնպես էլ, որպեսի մենք միասին լինենք, մենք իրար հետ կարող ենք հասկանալ, միասին լինել ոչ թե մեր մարմնով, այլ նաև մեր առաջինը, մեր հոգով, որպեսի հոգով միասին լինենք, մենք պիտի նույն սննդը ուտենք։ Այն ամբողջ ավանդանումն է, որ հոգեվեր տեսակետից ամեն մեկը դնում է իր հոգևոր սնունդը, իր ճշմարտությունը, իր գիտելիքները, չէ՞, այսպես գորոզությունից սկսած, հա, մարդուներից, որ մենք կարելի է դրա մասին խոսենք, եւ դրա մասը այսպես մենք տարանջատվում ենք։ Հիմա որպեսի, այո, մենք միանանք միասին, միազգեն, մենք պիտի նույն հոգևոր սնունդը ուտենք։ Ո՞ր հոգևոր սնունդը։ Հիմա պիտի հասկանանք, այդ ինչ մակարդակի խորության պիտի լինի հոգևոր սնունդը։ Չէ, հոգևոր սնունդը դա ասենք արվեստի մեջ է, բանաստեղծների, չէ, բանաստեղծությունների, այո, էդ էլ կա, որտեղ դա հենց մեր ամբողջ արժեքներն են, որ մենք օգտագործել ենք, հիմնվել ենք, բայց այսօր շատ անհրաժեշտ է ավելի լուրջ այդ սնունդը խորը լինի, ինչի, որտեղ որպեսի մենք կարողանանք մի քիչ ինքնաճանաչման գալ, տեսնել մեր պատկերը, ազատվել դրանից, որ միանանք։ Որտեւ եթե մենք տեսեք, ես բազմիցս ասել եմ, մեր խնդիրները բաժանող չենք տեսնում։ Ինչքան էլ սովորենք միանալ, չենք միանալ։ Այո։ Իսկ բաժանող խնդիրների մեջը, որ մենք միաբան ենք, այդ մի բանը չկա մեր մեջ։ Աստվածային խոսքը, իսկ Նարեկի խոսքով կարող ենք տեսնել, որտեղ ինչպես տեսեք, ես արդեն նախորդ հարցերում կարդացի, Նարեկի խոսքի տակ մարդը գալիս է ինքնաճանաչման, իր մեղքերը սխալներն է տեսնում, որտեղ նա մինչև դա չտեսնի, ինքը չի փոխվի։ Սա շատ կարճ արագ մեթոդ է, որով այո կարելի է մանկապարտեզից սկսած, ես փորձել եմ մանկապարտեզում, ինչպես երեխաները քնի ժամանակ լսում են Նարեկը, չէ՞, մյուս հաղորդումներում, այն ֆիլմերում, որ ես բոլոր այսքան տարիներ տարածելու համար իմ միջոցներով ֆիլմեր եմ նկարել, որպեսզի մարդիկ վկայությունները տեսնեն, ճանաչեն Նարեկը ինչ կարող է տա։ Եվ այսօր դա անհրաժեշտ է, սկսած մանկապարտեզից, դպրոցից, հա, մեծահասակներում, ծերանոցներում, ինստիտուտներում, որպեսի մենք կարողանանք խաղաղվենք եւ միասնության գանք։ Սա է միակ միջոցը, որովհետեւ մենք այսօր հեղինակություն չունենք։ Մենք չունենք, տեսեք, բոլորը գնացին, մենք բոլորին մոռացել ենք, հա, Թումանյանին էլ ենք մոռացել, որ խոսում էր, մենք ներսից փչացած ենք եւ փրկությունը պիտի ներսից գա։ Սա է շատ կարևոր, բայց ցավոք սրտի այսօրվա իշխանությունները հեղափոխությունից հետո իրենք ընդհանրապես մերժեցին Նարեկին եւ սկսած մշակույթի նախարարից, առողջապահության նախարարը, Նարեկին զավեշտ անվանեց նարեկաբուժությունը, երբ որ օտարները հետաքրքրվում են Նարեկով, այնց հետ կապ են պաշտպանում, երի միակ մարդն էր, որ կարող էր, հա, աշխարհում Նարեկին այդպես իհարկե նա պատասխանը ստացավ, որ այսպեսի չհասկանալով բնականաբար ասեց, եւ այսօրվա իշխանությունները, այո, ոչ մի աջակցություն, հետաքրություն չեն ներկայացել, չեն հետաքրքրվում, եւ հակառակ ասեցի մշակույթի նախարարը ժամանակին Լիլիթ Մարկունց ասեց, մենք հին բաներով չենք զբաղվում։ Այո, որը տարօրինակ է, ինչու նախկին իշխանություններով նույնպես իրանք չեն խանգարել, բայց այդպես չեն էլ հետաքրել, որովհետև ես էլի եմ ասում, սա է մեր առանցքը, սա է մեր հենարանը, սա է մեր ճանապարհը, որովհետև սրանով մենք կարող ենք ազատվել, եւ սրանով մենք կարող ենք լծվել,
խաղաղությամբ, բարությամբ, ճշմարտությամբ, որպեսզի կարողանանք իրար սիրել եւ հանդուրժել։ Այլապես շատ դժվար է։ Հիմա նույնպես ես ասենք ասեցի կարող եմ կարդալ այսպիսի շատ վկայություններ, որ երևի հարցերի մեջ է կարող լինի միանգամից խոսեմ ամենահիմքում ինչն է մարդուն, հա, հունից հանում, հիվանդացնում եւ տանում անմիաբանության։ Դա հենց գալիս է մեր եսակենտրոնություն, ասենք, էգո ասենք, եւ երաճշմարիտանունը գորոզությունը, հպարտությունը, եւ սա է բաժանում մարդուն, սա է բաժանում մարդկանց, որտեվ մեր մեջ շատ առաջանիով ես աղա, դու աղա, մեր աղա, ով աղա։ Եվ մեր պատմությունից մեր մեջ մտած այդ հա ստրկամիտ հոգեբանությունը, երբ որ ես ասի շատերը գալիս տեղ Նարեկի մասին ուզում են ֆիլմ անեն, բայց ես տարիներ շարունակ աշխատելով մենք մերին չենք գնահատում։ Երբ որ մի օտարը խոսում է Նարեկի բուժական ազդեցությունից, շատ հետաքրքիր է, բոլորը ոգևորվում են, օրինակ են բերում։ Տարիներ շարունակ ես աշխատեցի ցույց տալ բարդ հիվանդությունների բուժման վրա, հա, ուռուցքներ եւ այլը, ինչ է Նարեկը, կրթականը, դաստիարակչականը, բայց ոչ մեկին դա չի հետաքրքրում։ Բայց հերիք է մի օտարը գա եւ Նարեկով զբաղվի, մենք այսպես բոլորս մեզ կորցնում ենք, սա մեր ստրկամությունն է։ Եվ ոչ մի այդ այս հարցում, բոլոր հարցերում։ Մենք չենք գնահատում մերը, մենք չենք անհանգստանում մերի մասին, չէ՞, ի՞նչ ենք ասում, գնա մերի, արի սիրեմ։ Մարդը եւ չկա, մենք այսպես իրեն բարձրացնում, գնահատում ենք։ Այս բոլոր հարցերը մենք այո Նարեկով կարող ենք ազատվել։ Ինչու՞, որովհետեւ քննիր այստեղ այդ միջոց, այդ դեղ, այդ հնարավորությունը կա։ Մեզ պետք է տեսնել առաջինը մեր գորոզությունից, եւ գորոզությունը իր հետ հետո բերում է բարկություն, հետո բերում է նախանձ, հետո բերում է ատելություն, այսպես էլ մարդու որակն ընկնում է եւ գալիս են տարբեր դիագնոզներ, հա։ Այսինքն, երբ որ մենք գնում ենք դիագնոզը հիմքում, սա են կած, երբ որ նարեկաբուժություն ասում ենք, հա, մենք պիտի այդ բոլորը տեսնենք, ազատվենք, որ խաղաղվենք, եւ սա է պատճառը, որ մենք հակված ենք անթած ստրեսների, որտեւ եթե նայեք, ես գորոզեմ, ես պիտի լինեմ, չէ՞, իմ մասին պիտի ասեն, եթե չեն ասում, ես հասկսում եմ բարկանալ, այդ ու սկսում եմ նախանձել, ինչու՞ն նա, որ ես այս ֆոնի տակ արդեն, եթե ժամանակակից լեզվով ասենք, ընկնում եմ ես ստրեսների մեջ, որտեւ անթատ բարկանում եմ, չեմ հանդուրժում։ Այո, ի՞նչն է պատճառը, որ մենք բոլորս բարկանում ենք։ Պատճառը նաև, որտեղ գորոզության տակ ես ուզում եմ ինձ հետ լավ արվեն, իմ ուզածով խոսեն, իմ ասածով անեն, բայց որ չի լինում, ես բարկանում եմ։ Այո, որտեղ ես սխալ ճանապարհով եմ գնում, հետո գնում եմ դեպրեսիայի մեջ։ Իսկ ո՞րն է ճիշտ ճանապարհը։ Աստվածաշնչում գրած է, վարվիր մարդկանց հետ այնպես, ինչպես կուզենաս քո հետ վարվել։ Այսինքն ես ուզում եմ լավ վերաբերվում։ Այո, իմ ես պիտի սկսեմ, ես պիտի անեմ, ես պիտի հանդուրժեմ մարդուն, որ նա իմ նման է, ես չեմ դա, ես չի պիտի դատեմ։ Տեսեք, ես մի քանի հարցերի տակ երևի ես շատ հարցերի պատասխանը տվեցի, որ մենք ստրես ենք ասում, բայց չենք հասկանում, ինչու է տենց, հա։ Ինչու, որտեվ այդ գորոզությունն է, որ մենք բռնանում ենք, մեր երեխայի վրա կարանք բռնանանք մյուսին, բայց մոռանալով, որ նույնն ենք սխալի մեղքի մեջ։ Եթե ես սխալական եմ, ինչպես խոսեմ, հա, մյուսի սխալից, ինչպես դատեմ։ Այս բոլոր այս գիտելիքն է պետք ճիշտ լինել, սա է նարեկաբուժություն հիմքում ընկած, որ մարդուն պետք է ներդաշնակություն, բարություն եւ ճշմարտություն, արիություն, ողջախորություն, չէ՞, քաջություն։ Բայց այ եթե փոխվում է ողջախորությունը բղջախորության, հա, բարկությունը չարիքի է փոխածում, բնականաբար խախտվում է։ Եսպես ընդհանուր ես ուզեցի ասեմ, որ այս ճանապարհով կարելի է ցանկացած տարիքին օգնելու բուժել։ Ես ցույց տվեցի, չէ՞, որտեղ տեսեք, այսօր Նարեկից են շատ խոսում են, բայց որպեսի Երևան Նարեկով, Նարեկը պիտի Երևան, Նարեկը պիտի ցույց տա, Նարեկը պիտի շատ բան ասի, սա պիտի մենք բացահայտենք։ Այնպես որ ճանապարհը կա, այո, բոլոր հիմնարկներում կարելի օգտագործել, նա շատ տարբեր ֆունկցիաներ ունի։
Եվ ես ասացի, պատրաստ եմ օգնելու եւ օգնում եմ բոլորին, ինձ դիմում են շատ, հա, երիտասարդներ, այնտեղ իրենց ատենախոսության այս աշխատանքը, այն աշխատակը, ինչպես, որպեսզի նարեկին ճիշտ հասկանան։ Այո։ Քանի որ երկար ժամանակ գիտեք, խորթային ժամանակ նարեկը պոեմ է սարքել, չէ՞, մենք պիտի փառք ու պատիվ են հեղինակներին, որոնք կարողացան դա անել, որտեղ նա շատ տարածված էր, ուրիշ ձև չէր լինի։ Այո։ Օրինակ, ինձ հայտնի է պրոֆեսոր Մկարյան կար լեզվաբան, որը առաջի քաջերից էր, որ նարեկի մասին խոսեց, եւ նրա կինը եւ ինքն էլ պատմում, որ վախենում էին, որ հեսա կգան իր հետևից եւ իրեն կտանեն, որտեղ նարեկի հավատի մասին էր խոսում։ Այո։ Բայց այդպես էլ մտավ, եւ հիմա իմ այսքան 35 ավել տարիների մեջ աշխատում եմ, որ այդ պոեմից հանել, որտեւ եթե խոսքը բուժման մասին է գնում, նա նույն աղոթագիրք է գրված եղել։ Հեղինակային իրավունքը չի կարելի խախտել նարեկ։ Այո։ Նա աղոթագիրք է, որ այլի կարելի է բուժել խոսքով, խոսքին հավատացողի համար։ Իսկ ինչ, որտեղ մեր էությունը խոսք է։ Այո։ Դոկտոր ջան, շատ շնորհակալ ենք ձեզանից նորից։ Մենք շարունակենք մեր այս հարցազրույցը մեր ապագա ծրագրերում, եւ ունենք հարցեր, բայց այս ծրագրով, մյուս ծրագրերով ես ձեզ կներկայացնեմ։ Հաջողություն եմ ցանկանում ձեզ, մեր բոլոր ժողովրդին Հայաստանում, Արցախում եւ նույնպես Սփյուռքում, սիրենք իրար, միաբան լինենք, համերաշխ լինենք, եւ ունենք շատ մեծ աշխատանք, եւ այդ աշխատանքն է պահել մեր Սփյուռքը, պահպանել մեր երիտասարդ ծերունին, նույնպես ապահով եւ առողջ Հայաստան ունենալ, միասին աշխատել, եւ ուզեմ քաջալերեմ, որ մեր երիտասարդներին Սփյուռքում անպայման այս ամառ կամ գնան այցելեն Հայաստան նորից, եթե կարող եք նույնպես գնացեք Հայաստան, այնտեղ կրթությունը ստացեք, մենք ունենք համալսարաններ այնտեղ, ունենք Երևանի Պետական համալսարանը, ունենք Պոլիտեխնիկը, ունենք նույնպես Հայ-ամերիկյան համալսարանը, որտեղում դուք կարող եք ստանալ շատ բարձրագույն կրթություններ, կարող եք գնալ այնտեղում տուն կառուցել, հող մշակել, երկրի աշխատանքի մեջ մասնակցել, եւ շատ կարեւոր ժամանակն է անցնում մեր երկիրը, եւ մասնակից մնալ դրանը շատ կարեւոր է։ Հաջողություն բոլորիդ եւ ցտեսություն։Բան ՂԲ ի փայտն երջանիկ բարեբաստության ժամարին խորհրդացության Աղաչյան Սիթյալ ընկերպարանից թարգմանության Գուանամս կեն բարեգուտ միայն մարդասեր արարիչ երկնի եւ երկրի որդի աստծո կենթանու այն ինչ զվարթացել անցկությամբ սիրո քո հիշատակի լրության իշխան փայտի թրավելման որով բախյալ ձայն արձակության զավդողարան ստապեցան կաննեցանք, ի վերհարությալ իմեր օրինակը ստմբրան է, ուստի իպր կոչմամ սպոպանատ բանի բերյալ ձգած, ի ժամ պաշտանման հորդնաբանության հանդիման լինել կեզ ուրախությամբ հանդեպ հատուցման սպեմի։